պիտի ամորձապարկի միջի ձախ ամորձուկ դուրս ընկած վասկուլիտ բերել եք նշանակել եք ծածողի տեղակալ, բաժնի պետ, տեղակալ ա բաժնի պետ, հետև իչխերը գլուխ հետև է, մի ռոպ է, բաժնի պետի տեղակալ, ոչ հասեն, լեկտի սուտա, նա թարսա, ուզեն հասկան, ախր ենքան եք խարնվ է իրար մեջ, որ մար չի ջոգում, հիմա ես միտինգները, որ կատարվում են, իրոք ցույցաո, իրոք ուզում են գահենքեց անեն ես բոզի տղում, թե չեն ուզում, չեմ կարվում, միտինգը լուսաբանամա Նիկոլի թերթը, ատես պատես էլ եք, ագենտին Վանեցանի տանան նշանակամ են հակակորուպցիոն կոմիտե բաժնի պետի տեղակալ, միանշանակ փողով, էտ էլ ասեն, պարոն Աբազյան, բաճում մեջ չտեք իշքանը մարչիկ պայմինի ծծող, իշքանը փող ավեգալ է, որ ես ղախպի տղին նշանակելա իամոտ բաժնի պետի տեղակալ, ես են բոզի տղենը պարոն Աբազյան, որ ծասկատան փոց արեց Ավագյան Աշոտի թալանացը, Ավագյան նախկին յոթի պետի, Ավագյան Աշոտի թալանացը տեխնիկաների հետ բշմկաված, Ռասպիչատկեքի առևտուրը, Մորքուրի, Հորքուրի, բարեկամի, քերու, աղջկա, հոյողբոր եւ այլ այդ սաղ ազգուտակին, որ բերել լցել էր յոթ, ու գործի չէ հարև արշակի հարևաներին, բարեկամներին, մոզի տղեկին եւ այլն, որ բերել լցել էր յոթ, այ դրանց սաղի եղած չեղածը ծասկատան փոցարեց Գևորգ Խաչիկյան ղախպա խողովակը, ղախպատար խողովակ, բոզի տղա, հասկանում ես, ու Ավինյան Տիկոյի ջեբի ՄՎԴ-ի մինիստրն ապագա, մուլտո, Ավինյան Տիկոյի հետ ոնց էր, արի բերանը դեմ դում հլմյաստեղ բոզի տղա, չրտի բենի մեջ, չրտի բենի մեջ, գնա տռուսիկդ հան մարսպետի բենից, հլը գնա, գնա վեկալ արի, պայտենամ, Ավինյան բո, մոտիկ բերեշ, Ավինյան բոզի տղալ, տենը մեզ տռուսիկի վրի դեղին կաթիլները, մուլտով խերը լաղ թապչի տվեք կաթացել աշերը տռուսիկի վրեն, տենը մեզ նյուխած, հոտոտի բոզի տղա, Ռուզիկը հետ տվեց, աշգրատ է հետ տուշ, վաո, հղի ես, Ռուզիկ, հոտոտի նյուխած բոզի տղա, բուրմուրկ խալոց սրա, Ավինյան Տիկոն տրուսիկա հոտոտան, մուլտոյի, դե գողի բերանը, ուտար, տարեք, մուլտոյին էլ Ավինյան էլ, տարեք, նույն կամեր, երկու օր անդ մեջ մուլտո տրուսիկըդ ատենց կծեց Կիտուբենի թո շնչի, ուտես խծում ով կա այդ սախ, իյանց օգտագործած տրուսիկները կծեն Ավինյանի Կիտուբենին, են եզդիների դոշակներին եմ այսեց, որ շավի բարձանա միջև եմ պատալոք, զզվանք, Ռուզիկնես թե պատացավ, դեր մեր Ռուզիկ դու գիտեք, մաքուր Ռուզիկ, ատես բաների զզվեմա, մուշեղի չխերը լվեմա, ամեն շրելուց հետո, դե մուլտոյն տեզ մակարդակուրդուց, չոնայաս մեկը տեսար։